Դուք դիտում եք առաջին լրատվական հիմնական թողարկումը բարի երեկո, առաջարկում եմ նախ մի քանի տողով ծանոթանալ մեր լրազամբյուղին. Նոր պայմանագիր, ռազմատեխնիկական նոր գործակցություն եւ նոր ձեռնարկություններ կստեղծվի նաեւ արտակարգ իրավիճակների հայ-ռուսական տարածաշրջանային կենտրոն, Ռուսաստանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի այցի արդյունքները. Կառավարությունը մերժել է 100% համամասնական ընտրակարգի անցնելու ընդդիմադիր պատգամավորների օրենսդրական նախաձեռնությունը։ Թիկնապահների գործունեությունը կկարգավորվի օրենքով, խորհրդարանում նաև բանավեճ է ծավալվել ուրիշի փոխարենքը վերարկելու հարցով։ Սևանը սարսակալել է, Ջերմուկում ռեկորդային բարձրության ձյուն է տեղացել։ Որ ճանապարհներն են երթևեկելի եւ ինչպես են ընթանում ճանապարհների մաքրման աշխատանքները, հատուկ ռեպորտաժներ մարզերից։ Սեփական պատմության դեմ պատերազմը շարունակվում է Թուրքիայի Եվրամիության հարցերով նախարար Էգեմեն Բաղաշը կոչ արել բացել գերմանական արխիվները այնտեղ թուրքական տեսակետը հաստատող փաստաթղթեր գտնելու հույսով, մինչդեռ գերմանական արխիվները չէին էլ փակվել։ $4,000 կաշառք վերցնելու պահին ձերբակալվել է Գորիսի քրեակատարողական հիմնարկի փոխտնօրենը։ Հայրենիքը մեկն է բոլորի համար։ Արցախի եւ Հայաստանի սահմանների պաշտպանությանը մասնակցած հայաստանաբնակ եզդիները պարգևատրվել են շքանշաններով ու մեդալներով։ Հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները դինամիկորեն են զարգանում, հայտարարել է մեր երկրի նախագահը, ընդունելով Ռուսաստանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Նիկոլայ Պատրուշևի գլխավորած պատվիրակությանը։ Սերժ Սարգսյանն ասել է, որ երկկողմ քաղաքական երկխոսության բարձր մակարդակը, ապրանքաշրջանառության մշտապես աճող ծավալները, ռազմատեխնիկական և հումանիտար ոլորտներում սերտ գործակցությունն ամրապնդում են Հայաստանի և Ռուսաստանի միջև բարեկամությունը։ Պատրուշևն իր հերթին արդյունավետ է համարել հայաստանյան հանդիպումները, նա նշել է, որ Հայաստանի նախագահի հաճախակի շփումները Ռուսաստանի ղեկավարության հետ մշտապես դրական ազդակներ են հաղորդում եւ օժանդակում հայ-ռուսական հարաբերությունների սերտացմանը։ Ըստ Պատրուշևի, պարբերական խորհրդակցությունները եւ խորհրդատվությունները նպաստում են երկու պետությունների միջև հարաբերությունների ամրապնդմանը։ Զրուցակիցներն անդրադարձել են նաեւ տարածաշրջանային խնդիրներին ու մարտահրավերներին Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի վերջին զարգացումներին։ Հայաստանի եւ Ռուսաստանի անվտանգության խորհրդների քարտուղարներն այսօր ստորագրել են արձանագրություն ձեռք բերված համաձայնությունների մասին։ Հայ-ռուսական ռազմատեխնիկական եւ սահմանային պաշտպանության ոլորտներում գործակցությունը խորացնելուց բացի պայմանավորվածություն է ձեռք բերվել նաեւ արտակարգ իրավիճակների հայ-ռուսական տարածաշրջանային կենտրոն ստեղծելու մասին։ Կողմերն անդրադարձել են նաև Կովկասում տիրող իրավիճակին եւ կոնկրետ այն երկրներին, որոնք ազդեցություն ունեն իրադրության փոփոխությունների վրա։ Նիկոլայ Պատրուշևն ընդգծել է, որ դաշնակից երկրների գնահատականները նաև այս հարցում են համընկնում։ Հայաստանի եւ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարների հանդիպումից հետո Արթուր Բաղդասարյանն ու Նիկոլայ Պատրուշևը ստորագրեցին համատեղ նիստի արձանագրություն, որից հետո ներկայացրին քննարկված հարցերի շրջանակը եւ ձեռք բերված պայմանավորվածությունները։ Ըստ Արթուր Բաղդասարյանի, որոշվել է գոյություն ունեցողներին զուգահեռ համագործակցությունը զարգացնել եւս մի քանի ուղղություններով։ Առաջինը կխորացվի հայ-ռուսական ռազմատեխնիկական համագործակցությունը, կստեղծվի աշխատանքային խումբ, որը կմշակի գործակցության նոր պայմանագիր, կստեղծվեն նոր ձեռնարկություններ, գործակցությունը կշարունակվի նաև սահմանապահ ծառայության ոլորտում։ Հայաստան-Իրան սահմանին կարդիականացվեն սահմանային ենթակառուցվածքները։ Հայաստանում կստեղծվի հայ-ռուսական սահմանապահների վերապատրաստման ուսումնական կենտրոն։ Շատ կարևոր պայմանավորություն ձեռք բերվեց, որ կստեղծվի արտակարգ իրավիճակների ռուսական հայ-ռուսական տարածաշրջանային կենտրոն, որի քաղաքական նշանակությունը եւ կիրառական չափազանց մեծ է։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարն իր հերթին նշեց, որ բոլոր ցակող հարցերը հստակ լուծում են ստանում։ Երկու կառույցները բավական արդյունավետ են գործակցում, ընդգծեց Նիկոլայ Պատրուշևը։ Ռուսաստանցի պաշտոնյան նաեւ խոսեց տարածաշրջանային խնդիրների մասին, որոնք նույնպես ընդգրկված են եղել բանակցությունների օրակարգում։ Мы говорили в целом по обстановке, которая складывается на Кавказе. Մենք խոսել ենք նաև Կովկասում տիրող ընդհանուր իրադրության մասին, կոնկրետ այն երկրների մասով, որոնք ազդեցություն ունեն, եւ այն երկրների մասին, որտեղ իրադրությունը կարող է ազդեցություն ունենալ ինչպես Ռուսաստանի, այնպես էլ Հայաստանի վրա։ Մեր գնահատականները համընկնում են, նաև որոշ ներფერանգներ են հնչել, որոնք կողմերից մեկը նախկինում չեր ընդգծում։
Իդեպ հանդիպմանը ներկա են եղել նաև այն գերատեսչությունների ներկայացուցիչները, որոնց ուղղակիորեն վերաբերում էին բանակցությունները, քանի որ ըստ Հայաստանի և Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարների հենց նրանք են լինելու ընդունված որոշումների և պայմանավորվածությունների իրականացնողներն ու կատարողները։ Հայկ Հովանեսյան, Ռոմի Խաչատրյան, առաջին լրատվական։ Բրյուսելում ընթացող Եվրոպայի ժողովրդական կուսակցության նիստում ընդունվել է կարևոր որոշում հայաստանյան քաղաքական 3 ուժերի համար։ Եվրոպական ամենամեծ կուսակցությունը համաձայնել է իր շարքերում ընդունել Հայաստանի հարաբերական օրինաց երկիր և ժառանգություն կուսակցություններին։ Այժմ ուղիղ կապ ենք հաստատում Բելգիայում աշխատող մեր գործընկերների հետ։ Արթուր, բարի երեկո, հավելյալ ինչ մանրամասներ կարող եք հաղորդել։ Բարի երեկո, Աբրահամ, քիչ առաջ այս դռների ետևում Եվրոպայի ժողովրդական կուսակցությունը կայացրեց իր որոշումը Հայաստանի հանրապետական կուսակցությանը, օրինաց երկիր կուսակցությանը և ժառանգություն կուսակցությանը իր շարքերն ընդունելու մասին։ Հնարքումը փակ էր, հայաստանյան կուսակցությունների հարցը օրակարգայիններից էր և ամբողջ ընթացքում հայ պատվիրակները սպասում էին դահլիճից դուրս։ Այդ ընթացակարգը, ինչպես տեղեկացանք, մշակվել է ներսում քննարկման մասնակիցներին չկաշկանդելու համար։ Պետք է հասկանալ, որ այդպես անկաշկանդ մտնոլորտում էլ Եվրախորհրդարանականները կայացրել են իրենց որոշումը։ Կարծում եմ, սա ՀՀԿ-ին, ՀՀԿ-ին և ժառանգությանը շնորհավորելու լուրջ առիթ է միջազգային այսպիսի ակումբ մուտք գործելը։ Իդեպ, այս հարթակը նրանք արդեն լիիրավ կարող են օգտագործել հայամետ շահերը առաջ մղելու համար։ Աբրահամ։ Շնորհակալություն, Արթուր Գրիգորյանն էր հաղորդում Բրյուսելից, որտեղ Եվրոպայի ժողովրդական կուսակցության նիստում քիչ առաջ ընդունվել է կարևոր որոշում Հայաստանի հանրապետական օրինաց երկիր և ժառանգություն կուսակցությունների անդամակցության հայտը բավարարելու մասին։ Վերադառնանք Հայաստան, թիկնապահների գործունեությունն այսուհետև կկարգավորվի օրենքով, խորհրդարանն այսօր այն ընդունել է 3-րդ ընթերցմամբ։ Թիկնապահական գործունեությամբ զբաղվելու համար անհրաժեշտ կլինի մասնագիտական կարողությունները հավաստող վկայական։ Օրենքի համաձայն անձի իրավունք չունի պահել 3-ից ավելի թիկնապահ, 1-ից ավելի ուղեկցող տրանսպորտային միջոց։ Այս և խորհրդարանական առօրյայի ուշագրավ իրադարձությունները ներկայացնում է Մայա Խաչատրյանը։ Կարևոր նախագծերից խորհրդարանն ընդունեց եկամուտների կրկնակի հարկումը բացառող միջազգային մի շարք կոնվենցիաներ, արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենսդրական փաթեթը։ Կոչված է պաշտպանելու իրավական պետությունը, ժողովրդավարական պետությունը, իշխանությունը, ժողովրդին պատկանելի իշխանությունների տարանջատումը, դատական իշխանության անկախությունը և այն ամբողջը, ինչը ըստ էության ամրագրված է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության առաջին գլխում։ Եթե դրանից ավելի բարձր արժեքներ կան, ապա եկեք քննարկենք։ Օրենսդրական կարգավորում ստացավ նաև թանկարժեք մետաղական իրերի մանրածախառու վաճառքը, ոսկու արծաթի ու այլ թանկարժեք զարդերի վաճառքը որոշակի վայրերում կարող է իրականացվել համապատասխան թույլտվության դեպքում։ Սա հիմնականում վերաբերելու է կանոնակարգված մշտական ամենօրյա գործունեություն իրականացվող սուբյեկտների։ Գործունեության համար տեղական տուրքի չափը տարեկան 50,000 դրամ է, օրինագիծը մշակելիս հաշվի են առնվել մեկ օր վերնիսաժում թանկարժեք մետաղական իրերի բիզնեսով զբաղողի շահերը, նա պատասխանատվության ցանկից դուրս է, քվեարկությունների հետ կապված առարկություններ ուներ ժառանգության պատգամավոր Լարիսա Ալավերդյանը։ Աչքով իսկ երևում է և հաշվարկը առաջի ցույց է տալիս, որ դեռ քվորում չկա։ Քվորում կա, պատասխանեց Շարմազանովը, նշելով, լինում են պահեր, երբ էմոցիաների արտահոսքն ավելանում է, հորդորեց սակայն տեղափոխվել աշխատանքային բնականոն հուն։ Հարգարժան գոլեգա, չեմ կարծում, որ ասենք հաշիշ ազգանջովի խնդիր կա, քվորում կա, կքվյարկենք։ Խորհրդարանական քարորյան պատգամավորները կամ փոփեն ուրբաթ ճեպազրույցներում։ Մայա Խաչատրյան, Հակոբ Թումանյան, առաջին լրատվական։ Կառավարության հերթական աջակցությունը փոքր և միջին բիզնեսին նախորդ տարվա արդյունքներով 58 միլիոն դրամից ավելի և 100 միլիոն դրամը չգերազանցող ավելացված արժեքով հարկվող 1106 կազմակերպություններն ու անհատ ձեռներեցները հնարավորություն ունեն էլեկտրոնային ստորագրությունները ձեռք բերել 3500 դրամով 13000 դրամի փոխարեն։ Գործադիրը որոշել է սուբսիդավորել էլեկտրոնային թվային ստորագրության արժեքի 9500 դրամը։ Էլեկտրոնային ստորագրությունների ստացման գինը նվազեցնելու համար կառավարությունը 10 միլիոն 500 դրամ է հատկացրել։ Օրեր առաջ լրագրողները առանց սահմանների միջազգային կազմակերպությունը հրապարակել էր մամուլի ազատության հերթական վարկանիշը, որտեղ Հայաստանը 27 տեղով բարելավել է իր դիրքը։ Ըստ վարչապետ Տիգրան Սարգսյանի, այս քաղաքական գնահատական է և լուրջ առաջընթաց։ Հայ ազգային կոնգրեսի կողմից արված քաղաքական այն հայտարարությունը, որ Հայաստանի Հանրապետությունում 4 տարի է ինչ ձևավորվել է քաղաքացիական հասարակություն,
Այդ գործում էական դերակատարություն իհարկե ունի ազատ մամուլը Հայաստանի Հանրապետության եւ մենք ձեզ հետ միասին դեռևս մեծ ճանապարհ ունենք անցնելու քաղաքացիական հասարակության արմատավորման գործում։ Կառավարությունը նիստում մերժել է պատգամավորներ Ստյոպա Սաֆարյանի, Արծվիկ Մինասյանի, Վահան Հովանիսյանի եւ Արմեն Մարտիրոսյանի ազգային ժողովի ընտրությունները 100% համամասնական ընտրակարգով անցկացնելու օրենսդրական նախաձեռնությունը։ Ըստ արդարադատության փոխնախարար Գրիգոր Մուրադյանի որևէ համակարգի ընտրությունը չի կարող անդրադառնալ ընտրական գործընթացի արդյունավետության վրա։ Որպես կիսանախագահական կառավարման ձև ունեցող պետություն Հայաստանում համամասնականին զուգահեռ մեծամասնական ընտրակարգի առկայությունը կարևոր է։ Մեծամասնականը ապահովում է պատգամավորի եւ բնակչության միջև կապը, բնակչության որոշակի հատվածի շահերը խորհրդարանում ներկայացնելու հնարավորություն է ստեղծում։ Արդարադատության փոխնախարարը նախագիծը համարել է ժամանակավրեպ։ Անհրաժեշտությունը 100% համամասնական ընտրությունների նախաշեմին անհասկանալի է մեր համար։ Ընտրական գործընթացները ըստ էության արդեն մեկնարկել են, եւ այս անցումը կարող է պարզապես խոչընդոտի այդ գործընթացները։ Կենսաչափական անձնագրերն ու նույնականացման քարտերը Հայաստանում կներդրվեն այս տարվա հունիսի 1-ից։ Հանրային ծառայությունների 10-նիշ համարները, որոնք միջև այդ արկա էին սոցիալական ապահովության քարտերի վրա, այսուհետև կամրագրվեն նույնականացման քարտերում։ Հանրային ծառայությունների համարանիշի ձեռքբերումը կամավոր է, այսինքն սոցքարտերը կարող են օգտագործվել նաև հունիսի 1-ից հետո։ Այն դեպքերում, երբ նախատեսված է հանրային ծառայությունների համարանիշի պարտադիր առկայություն, սակայն քաղաքացին հրաժարվում է ձեռք բերվել սոցքարտ եւ չի ստացել նույնականացման քարտ, ոստիկանությունը տրամադրելու է համարանիշ չստանալու վերաբերյալ տեղեկանք։ Հայտնեմ, որ այս հարցի շուրջ առավել մանրամասն Նվեր Մնացականյանը կզրուցի փող ոստիկանապետ Արթուր Ռոսիկյանի հետ։ Առաջին հարցազրույցը դիտեք 23:50-ին։ Եղանակն առաջիկա 3 օրերին չի փոփոխվի այս գիշեր եւ վաղը ձյանառատ տեղումները կշարունակվեն հանրապետության ամբողջ տարածքում։ Տեղ-տեղ կդիտվի մառախուղ, իսկ արդեն փետրվարի 12-ին տեղումները կդադարեն եւ այս գիշեր օդի ջերմաստիճանը կնվազի 7-ից 9 աստիճանով։ Ինչ վերաբերում է հանրապետության ճանապարհների երթևեկելի լինելուն, ապա տրանսպորտի եւ կապի նախարարությունից տեղեկացում են, որ միջպետական ու հանրապետական նշանակության ճանապարհներն ու լեռնանցքները հիմնականում երթևեկելի են։ Փակեմյան Բերդ Ճամբարակ ճանապարհահատվածը եւ Սելիմի Լեռնանցքը։ Անվտանգ երթևեկություն ապահովելու նպատակով հանրապետության ողջ տարածքում կատարվում են ձյունմաքրման եւ աղով ու ավազով մշակման ինտենսիվ աշխատանքներ։ Իդեպ գործում է տրանսպորտի եւ կապի նախարարության թեժգից 562-533 հեռախոսահամարի միջոցով քաղաքացիները կարող են տեղեկանալ ճանապարհների երթևեկելիության մասին։ Ձեռնարկությունները բոլորը պատրաստ են առաջյան նախորդ գիտեինք 5 օր առաջ մենք եղանակի մասին ինֆորմացիա ստանում են եւ նրանք պատրաստ են կարողանում են հաղթահարել կարելի ասել որ բավարար լավ մակարդակով Եղարքունիքի մարզում երթևեկելի են միջպետական ու հանրապետական նշանակության ճանապարհները։ Առատձյունը թեև խանգարում է աշխատանքներին, սակայն ճանապարհներին սպասարկող ընկերությունները զորաշարժ են ենթարկել տեխնիկայի ամբողջ զինանոցը։ Առայժմ անցանելի է մնում Սելիմի Լեռնանցքը։ Հասմիկ Շահբազյանն է պատմում։ Վերջին 2 օրերին տեղացած առաձյունը եւ մոլեգնած բուքը դժվար անցանելի, որոշ տեղերում էլ անանցանելի իրավիճակ են ստեղծել Գեղարքունիքի մարզի միջպետական, հանրապետական եւ մարզային նշանակության ճանապարհներին։ Փետրվարի 5-ի դրությամբ մարզում երթևեկելի են միջպետական եւ հանրապետական նշանակության ավտոճանապարհները, իսկ տեղական ենթակայության որոշ ճանապարհներին սաստիկ բքի եւ առատ տեղումների պատճառով կան դժվար անցանելի հատվածներ։ Գեղարքունիքի մարզպետանի տրանսպորտի եւ ճանապարհաշինության բաժնից հայտնում են, որ մարզում Ճանապարհներ սպասարկող կազմակերպություններն արդեն մի քանի օր աշխատում են արտակարգ ռեժիմով։ Անանցանելի եւ դժվար անցանելի հատվածներում տեխնիկայի միջամտության արդյունքում անմիջապես վերականգնվում է երթևեկությունը։ Թեկուզելի էլ զուներ գալիս, բայց մենք ժամը այտենց 3:30-4-ի սայմաններում գիշերը սկսել ենք մաքրել։ Այս օրերին մարզի ողջ տարածքով գործի է դրված ձմեռային պահպանության համար նախատեսված ամբողջ տեխնիկան։ Պարբերաբար մաքրվում են ճանապարհների երթևեկելու մասերը եւ մշակվում աղով ու ավազով։ Օրվա ընթացքում դեռևս փակ էր մնում Սելիմի Լեռնանցքը, ինչպես նաև Բարձր Լեռնային Վերինգետաշեն Մադինա եւ Մաքենիս Աղբրաձոր ճանապարհահատվածները։ Փետրվարի 4-ից 5-ը տեղացած առատձյան եւ սառնամանիքի պատճառով ամբողջովին սառցակալել էր Մեծ Սևանը։ Հայհիդրոմետի տեղեկության համաձայն սառույցի շերտի հաստությունը կազմել է 2-ից 3 սանտիմետր,
Սակայն վերջին երկու օրերին գրանցված բարձր ջերմաստիճանը եւ ուժեղ քամիների արդյունքում սառույցի շերտը հալվել է։ Այս պահին սառույցի տակ են միայն ափամերձ հատվածները։ Հասմիկ Շահբազյան, Ֆելիքս Խազարյան, Առաջին լրատվական։ Իսկ Ջերմուկում ձյան բարձրությունը հասել է ռեկորդային թվի 128 սանտիմետր։ Անցած օրերին մինչև 1 մետր ձյուն է տեղացել։ Դարձյալ օգնության է հասել տեխնիկան, որը մաքրել է քաղաքի բանուկ ճանապարհները։ Կուրորտային այս քաղաքին, սակայն, ձյունը յուրահատուկ գեղեցկություն ու դիմագից է հաղորդում։ Այն ձմերային զբոսաշրջության ջատագովների համար հետաքրքիր ժամանցի լավագույն առիթ է։ Ռոզա Ավակյանն է պատմում։ Ջերմուկում 3 օր անընդ մեջ տեղացող ջանարատեղումների դեմ համայնքի ղեկավարությունը խաղաղ պայքարի մեջ է մտել։ Գործի են դրվել ձյուն մաքրող բոլոր տեխնիկական միջոցները, առայժմ միայն ավազցրող մեքենայի կարիքը չկա։ Միայն փետրվարի 8-ի գիշերը 45 սանտիմետր ձյուն է տեղացել եւ շարունակվում է մինչեւ օրս՝ զուգակցվելով քամու եւ բքի հետ, ինչը բնականաբար խանգարել է ձյուն մաքրման աշխատանքներին։ Այժմ ձյան բարձրությունը Ջերմուկում 128 սանտիմետր է, համայնքի տարածքում փակ ճանապարհներ չկան։ Ձյունի ճանապարհները մաքրելու աշխատանքներն իրականացվում են նաեւ գիշերային ժամերին։ Մոտավորապես 80-ից մինչեւ 1 մետր ձյուն է տեղացել։ Այս երկրորդ սուտկան անընդհատ ձյուն է տեղում։ Գիշերն էլ մինչև լույս աշխատել ենք, մաքրել ենք բոլոր ճանապարհները, այնպես որ փակ ճանապարհներ չեն եղել։ Իսկ մնացած աշխատանքները կանենք, մի քիչ ձյունը դադարենք, սկսենք բակային աշխատանքները։ Անընդհատ ձյուն մաքրման աշխատանքներ են տարվում, իսկ երթևեկը շարունակվում է բնականոն հունով ընթանալ։ Քաղաքի այցելուներին հիացրել է Ջերմուկյան գեղեցիկ տեսարաններն ու ճերմակաթուր ձյունը։ Սկյանքում այսքան շատ ձյուն չէի տեսել ոչ միտեղ։ Նույնիսկ խենթություններ է։ Խնդիրներ ենք մեզ թույլ տալի, ցած բաներ ենք անում։ Արադյունը խթանում է Ջերմուկում ձմեռային զբոսաշրջության զարգացմանը։ Աշխատանքներ են տարվում 1350 և 1400 մետր երկարությամբ երկու սահքուղիների բացման ուղղությամբ, որոնք արկածային տուրիզմի սիրահարներին և արհեստավարժահու կորտներին կընդունեն առաջիկա օրերին։ Ռոզա Ավակյան, Վարուժան Դանելյան, Առաջին լրատվական։ Եվրոպական ուժեղ ցրտերն էլ ստիպել են Գերմանիային վերագործարկել կանգնեցված ատոմային ռեակտորները։ Այժմ Գերմանիայի 17 ռեակտորից գործում է 9, որոնք նույնպես պետք է կանգնեցվեն 2015-22 թվականների ընթացքում։ Միաժամանակ հին աշխարհամասի օթերևութաբանները կանխատեսել են, որ խստաշունչ ձմեռն այնտեղ մնալու է մինչև փետրվարի վերջը։ Անցած մի քանի տասնամյակների ընթացքում ամենացուրտ ձմռան պատճառով Եվրոպայի մի քանի երկրներում զոհերի թիվը անցել է 400-ից։ Փետրվարի ձյունը Եվրոպայի երկրների ավելի քան 500 գյուղերի կտրել է արտաքին աշխարհի հետ կապից։ Մինչև 40 աստիճանի հասնող ցրտից հատկապես տուժել են Բուլղարիայի, Իտալիայի, Սերբիայի և Ուկրաինայի գյուղերը։ Բուլղարիայում առանց էլեկտրաէներգիայի մնացել 130 գյուղ։ Նրանց օգնության է հասել զինուժը, տրամադրելով սնունդ և տեղորայք։ Բուլղարիայում հալչող ձյունը վնասել է ջրամբարի պաշտպանիչ պատվարը և հեղեղի տակ թողել մի ամբողջ գյուղ, խլելով 8 մարդու կյանք։ Եվս 2 մարդ դեռ անհետ կորած է։ Սերբիայում ցրտի պատճառով աշխարից կտրված է մնում 70,000 մարդ։ Գետերի սառցակալման պատճառով դադարել է հիդրոէլեկտրակայանների աշխատանքը։ Ուժեղ քամիներն Ադրիատիկ ծովից դուրս են շպրտել բազմաթիվ ձկների և մարդիկ շտապել են օգտվել բնության արհավիրքի, նաև դրական հետևանքներից։ Վերջին անգամ Եվրոպայում փետրվարին այսքան ցուրտ եղել է 1986 թվականին, փաստում են օթերևութաբանները։ Ուկրաինայում արտասովոր երևույթ է գրանցվել։ Գազանները ցրտի պատճառով շարժվել են դեպի քաղաքներ և փորձել այնտեղ գտնել ջուր և ուտելիք։ Չնայած սառնամանիքին, մասնագետները դպրոցների ուսուցիչներին հորդորել են օգտվել առիթից և երեխաներին տանել քաղաքի արվարձաններ բաց դասեր անցկացնելու։ Քանի դեռ եվրոպացիները տարապում են ցրտից, Իսլանդիայի բնակիչները վայելում են անսովոր տաք եղանակի բերկրանքը։ Երկու շաբթի Իսլանդիայում օդի ջերմաստիճանը հասել է մինչև 10 աստիճան տաքության։ Ի տարբերություն Եվրոպայի ճերմակ ձնե ծածկոցի, Իսլանդիայի գետինը պատվել է կանաչով։ Խստաշունչ ձմռանը խստաբարո ծնողներ։ Այս կադրերն առաջացրել են 100 հազարավոր ինտերնետ օգտագործողների զայրույթը։ Արծիվ հայրիկ մականունը ստացած Նյու Յորքցի չինացին կնոջ հետ ստիպում է 4-ամյա որդուն գրեթե մերկ վազել ձյան հաստ շերտի վրայով, այդպիսով ցանկանալով կոփել ապագա Շաոլին կամ Քունգֆուի ասպետ որդուն։ Դավիթ Մուրադյան, Առաջին լրատվական։ Միացյալ Նահանգներն ըստ վերլուծաբանների շարունակում է հոգեբանական հարձակումը Իրանի դեմ։ Ճնշումն իրականացվում է երկու ուղղությամբ՝ ռազմական և ֆինանսական։
Վաշինգտոնը Պարսի ծոցը արաբական ծով է ուղարկել 2 ավիակիր, 2 հացանավ, 2 սուզանավ եւ ընդհանուր առմամբ մոտ 400 թևավոր հրթիռներ, որոնք ի վիճակի են հարվածել Իրանի ամբողջ տարածքի նշանակետերը։ Ապրիլին սպասվում է ռազմածովային ուժերի նոր համալրում, սակայն Սպիտակ տունը այդքանով չի բավարարվում եւ հայտարարել է, որ Մեծ Բրիտանիայի հետ միասին սարեստում է Իրանի հետ բանկային գործարքները։ Թերան այդ մտադրությունը ներկայացում է անվանել, քանի որ իրականում Իրանի հետ ոչ մի գործարք գոյություն չունի։ Իրանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ Միացյալ Նահանգներն այդ քայլով քարոշական արշավ է ծավալում, որի նպատակն է խուճապ առաջացնել Իրանի բնակչության շրջանում։ Ըստ պաշտոնական Թեհրանի, Վաշինգտոնն ու եվրոպական մի քանի պետությունները ընտրությունների շեմին են եւ իրենց ընտրազանգվածի ուշադրությունը փորձում են շեղել ներքին խնդիրներից։ Ռուսաստանի արտգործնախարարի Սիրիա այցից ու նախագահ Բաշար Ալ-Ասադի հետ հանդիպումից հետո նկատվում է արաբական ու արևմտյան քաղաքական շեշտադրումների փոփոխություն։ Պենտագոնն այսօր հայտարարել է, թե Միացյալ Նահանգները չի ծրագրում ռազմարշավ սկսել Սիրիայի դեմ եւ կողմ է հակամարտության դիվանագիտական լուծմանը։ Լրատվամիջոցները նաև ապատեղեկատվություն են տարածել, իսրայելական մամուլը գրում է, թե Բրիտանիան իբր դեսանտ է իջեցրել Սիրիայում, ինչն էլ հերքել են արաբական մի շարք լրատվամիջոցներ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Բան Կի-մունն էլ ողջունել է Սիրիայում դիտորդական առաքելությունը վերսկսելու արաբական լիգայի որոշումը։ Մարիամ Մխիթարյանն է հետևել Սիրիայի շուրջ զարգացող իրադարձություններին։ Սիրիան վերածվել է հակասական զգացումների, դիրքորոշումների ու տեսակետների խառնարանի։ Մոսկվան ու Պեկինն արևմուտքին ու այսօր արդեն արաբական աշխարհին հակասող իրենց կոչ դիրքորոշմամբ քաղաքական խառնաշփոթ են առաջացրել։ Ռուսաստանը կտրականապես դեմ է Սիրիայի ներքին խնդիրներին արտաքին միջամտությանը։ Դամասկոս կատարած այցից հետո Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը կոչ արել միջազգային հանրությանը աջակցել սիրական հակամարտության խաղաղ դիվանագիտական ճանապարհով լուծմանը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Պան Կի-մունը ողջունել է Սիրիայում դիտորդական առաքելությունը վերսկսելու արաբական գայ որոշումը այն ընդհատվել էր Սիրիայում հակասյան խորացման պատճառով։ Պան Կի-մունի հետ Սիրիայի իրադրությունը քննարկելու ժամանակ արաբական լիգայի ղեկավարն առաջարկել է հակամարտության գոտի ուղարկել նաև ՄԱԿ-ի եւ արաբական լիգայի համատեղ դիտորդական խմբին։ Այդ նախագիծն առաջիկա օրերին դրվելու է անվտանգության խորհրդի քննարկմանը։ Սակայն Սիրիայի նկատմամբ արևմուտքի դիրքորոշումների վերաբերյալ տարբեր տեղեկություններ են ստացվում։ Մի կողմից Միացյալ Նահանգները հայտարարում է, թե Սիրիայի դեմ ռազմական գործողություններ չի նախատեսում եւ առաջնությունը տալիս է խնդրի լուսման դիվանագիտական ճանապարհին։ Մյուս կողմից լուր է ստացվել, որ Պենտագոնը ուսումնասիրում է Սիրիայի ռազմական հնարավորությունները հավանական հարձակման ծրագիր մշակելու համար։ Մեկ այլ տեղեկության համաձայն Ֆրանսիան ծրագիր է մշակում, որը հնարավորություն կտա շրջանցել Սիրիայի բանաձևի վրա Ռուսաստանի ու Չինաստանի վետո։ Փարիզը նախատեսել է ստեղծել Սիրիայի ժողովրդի բարեկամների խումբ, կոալիցիա, որի մեջ կընդգրկվեն եւ եվրոպական եւ արաբական պետությունների ներկայացուցիչները։ Ռուսաստանում Ֆրանսիայի դեսպանը հայտարարել է, թե իր երկիրը հասկանում է Մոսկվայի անհանգստությունը կապված տարածաշրջանում Սունի ծայրահեղականների ակտիվացման հետ, սակայն արևմուտքը պատրաստ է ռիսկի դիմել հանուն ժողովրդավարության։ Նրանք հույս ունեն, որ չափավոր իսլամիստ մահմեդական եղբայրները, որոնք այսօր իշխում են հեղափոխություններ իրականացրած արաբական երկրներում, հավասարը կշռված քաղաքականություն կվարեն նաև Սիրիայում։ Մարիամ Մխիթարյան, առաջին լրատվական։ Սեփական պատմության դեմ պատերազմը շարունակվում է։ Թուրքիայի Եվրամիության հետ փոխհարաբերությունների հարցերով նախարար Էգեմեն Բաղաշը շարունակում է իր սկանդալային ելույթները եվրոպական մամուլում։ Գերմանական Վելթերթի էջում նա դիմել է Գերմանիայի օգնությանը, նրա խոսքով Ֆրանսիայի եւ Թուրքիայի միջև պատմական վեճի լուծման համար։ Ըստ Բաղաշի, գերմանական արխիվներում պետք է որ վկայություններ լինեն 15 թվականի դեպքերի մասին, որոնք պարզվում է այժմ այսքան վիճահարույց են։ Թուրք նախարարը Բերլինին կոչ արել իր արխիվները բացել պատմաբաների առջև, միաժամանակ ընդգծելով, որ առայժմ իր տեսած փաստաթղթերը վկայում են, որ Օսմանյան կայսրությունում հայերի նպատակադրված բնաջնջում չի եղել, այլ քաղաքացիական պատերազմ եւ զոհեր են եղել եւ թուրքական եւ հայկական կողմից։ Էգեմեն Բաղաշը խորը թյուրիմացության մեջ է կամ այդպիսին է ձևանում, քանի որ Գերմանիայի արխիվները փակ չեն, որ բացվեն։ Բաղշին հետաքրքրող արխիվային փաստաթղթերն արդեն իսկ հրապարակված են Գերմանացի ցեղասպանագետ Վովկան Գուստի գրքերում, որտեղ ներկայացված են Օսմանյան կայսրությունում Գերմանիայի դեսպանների, հյուպատոսների եւ բարձրաստիճան զինվորականների բազմաթիվ զեկուցագրերը հայերի նկատմամբ պետական մակարդակով հալածանքների ու կազմակերպված սպանդի մասին։ Իդեպ հիշեցնեմ, որ նույն Վելտի էջերում տարիներ առաջ լույս տեսած հրապարակման մեջ Թուրքիան համեմատվում էր այն երեխայի հետ, որին թվում էր, թե փակելով սեփական աչքերը ինքը դառնում է անտեսանելի։
Հետաքրքրական է նաև փաստը, որ Շվեյցարիայում ցեղասպանությունների մերժողականությունը քրեականացնող օրենքով դատված թուրք մերժողական Յուսուֆ Ալաջոլուն զորակցություն է հայտնել Էգեմեն Բաղշին։ Ալաջոլուն խոստովանել է, թե այն օրվանից, ինչ շվեյցարական դատարանն իր մասին վճռ է կայացրել, ինքը Շվեյցարիա չի մեկնել, քանի որ այնտեղ հայտնվելու դեպքում անմիջապես կբանտարկվի։ Ինչ թուրք մերժողական Եվրոպային մեղադրում է խոսքի ազատության սահմանափակման մեջ, թուրքական ստարթերթի էջերին 1915 թվականին տեղի ունեցածը ցեղասպանություն էր խորագրով հոդվածում, թուրք հրապարակախոս և հայտնի իրավապաշտպան Էրգյուն Բաբախանը գրել է. Նախարարի դեմ քրեական գործ հարուցելուն պես բոլորը Թուրքիայում սկսեցին խոսքի ազատությունից խոսել. Իսկ որտեղ էիք դուք, երբ հրան դինքին կամ օրհամփամուքին էին դատում? Ես հայտարարում եմ, 1915-ին տեղի է ունեցել հայերի ցեղասպանություն։ Երիտթուրքերին այսօր սատարելը նույնն է, թե սատարել նացիստերին, գրել է թուրք հրապարակախոսը։ Վերադառնանք Ֆրանսիայի նախագահ Նիկոլա Սարկոզին Փարիզում մասնակցել է Ֆրանսիայի հրեաների միությունների խորհրդի ճաշկերույթին, հերթական անգամ Թուրքիային կոչանելով առերեսվել սեփական պատմությանը։ Ֆրանսիայի նախագահն իր խոսքում նշել է, թե երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին Ֆրանսիան նացիստների հետ համագործակցել է, սակայն հետագայում Փարիզը առերեսվել է այդ ժամանակաշրջանի հետ։ Պատմության հետ առերեսվելը Թուրքիայի համար էլ հպարտության աղբյուր կլինի, ասել է Նիկոլա Սարկոզին։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր այցելել է Երևան բժշկական կենտրոնում բուժվող Գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս վաստակաշատ պրոֆեսոր Սերգեյ Սարինյանին։ Հանրապետության ղեկավարն անվանի գիտնականին մաղթել է շուտապույտ ապաքինում։ Մարդիկ, որ կասեցրին դարի ահաբեկչությունը այդպիսով ապահովելով պատմության տրամաբանական ընթացքը։ Ռուսովի անվան պետական լեզվաբանական համալսարանում հուշ ցերեկույթ էր նվիրված հայ ականավոր հետախույզ Գևորգ Վարդանյանին։ Նա արտաքին հետախուզության ծառայության առաջին հետախույզն էր, ով կենդանության օրոք արժանացավ խորհրդային միության հերոսի կոչման։ Իդեպ Գևորգ Վարդանյանը եղել է լեզվաբանական ինստիտուտի շրջանավարտը, բուհի ռեկտոր Սուրեն Զոլյանը նկատել է, որ հետաքրքիր զուգադիպությամբ բուհի խորհրդային երկու հերոս շրջանավարտները ավարտել են գերմաներեն բաժինը։ Գևորգ Վարդարյանի անունը նշված է բոլոր ժամանակների և ժողովուրդների 100 լավագույն հետախույզների ցանկում և նրա մասին գրվել են բազում աշխատություններ ու հոդվածներ։ Միաժամանակ հասարակությանը հասանելի են նրա տասնամյակներ ձգվող գործունեության լոկ առաջին էջը՝ Թեհրանյանը։ 1943 թվականին Գևորգ և Գոհար Վարդանյանները կարողացան խափանել հիտլերյան Գերմանիայի հակաֆաշիստական կոալիցիայի առաջնորդներին վերացնելու ծրագիրը, գերազանցելով Աբվերի բազմահարուստ հետախույզներին և գործակալներին։ Ուշ ցերեկույթին ներկա եղել Գևորգ և Գոհար Վարդանյանների թոռնուհին, նաև մեր գործընկեր Գուրգեն Խաժակյանը, որը հայ ականավոր հետախույզին նվիրված գրքերի հեղինակ է։ Ինչ պիտի առածելի հայ մարդը, որ կենդանության օրոք ոչ պատերազմական ժամանակ 30 տարի ծպցյալ վիճակում աշխատելով ադերկում առոք փառոք վերադառնալով Մոսկվա ստանալու խորհրդային միության աստղը լինի միակ խորհրդային հետախույզը այն դեպքում, որ կային մեծ զորգ եք ուզնեցով, որոնք հետ մահու ստացան։ Այս է ինտրիգը։ Ինքը իմ համար ոնց որ ոչ միայն պապիկ էր, ընկեր էր, հայր էր։ Մեր երկրում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ Դաֆինա Գերչևան կայուն զարգացման ջատագովի շնորհակալագիր է հանձնել Արգենտինայի հայտնի գործարար Էդուարդո Էրնեկյանին։ Անկախության 20 տարիների ընթացքում Էրնեկյանը ձեռնամուխ է եղել բազմաթիվ ծրագրերի իրականացմանը, որոնց շրջանակում ստեղծվել են աշխատատեղեր և լուրջ բարելավումներ են արձանագրվել հանրային ծառայությունների, առողջապահության, կրթության և գյուղատնտեսության ոլորտներում։ Վերջին ձեռքբերումներից մեկն էլ Հայաստանի օդանավակայանն է, որն ինքնին հստակ նվաճում է և կօգնի Հայաստանի զարգացմանը։ Այսօր ինձ համար շատ մեծ պատիվ է պարոն Էրնեկյանին հանձնել երախտիքի մեր հավաստագիրը, ի ճանաչումն իր մասնակցությանը կայուն զարգացման ջատագովի դերակատարմանը։ Ինձ համար շատ մեծ պատիվ է այստեղ գտնվելը։ Ես չէի էլ պատկերացնում, որ այդքան մեծ և կարևոր ներկայացում ունի ձեր կառույցը Երևանում։ Սա նաև շատ կարևոր է մեզ համար Հայաստանի իրավիճակի ճանաչման ուղղված և երկիր ներդրումներ բերելու ջանքերում, որն էլ իր հերթին երիտասարդ սերնդին կօգնի աշխատատեղեր ստեղծել։ Այս մեր աշխատանքներում մեզ համար հույժ կարևոր է ցանկացած աջակցություն, իսկ այս հավաստագիրը հենց դա է վկայում։
Նամականի շերի աշխարի տեսականին այսօր հարստացել է Հայաստանի զինված ուժերը պատկերող նամականի շերով։ Հայփոստում կայացել է մեր բանակի 20-ամյակի նվիրված երկու նամականի շերի մարման արարողությունը, որին մասնակցել են պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, տրանսպորտի և կապի նախարար Մանուկ Վարդանյանը, ֆիլատելիստների միության նախագահ Հովիկ Մուսայելյանն ու Արգենտինայի գործարար Էդուարդո Էրնեկյանը։ Նամականի շերից մեկի վրա գրաֆիկական նշակման պատկերված է Հայաստանի Հանրապետության երրագույն դրոշն ու զինված ուժերի զինանշանը։ Երկրորդ նամականիշը ներկայացնում է հայ խրող զինվորին և մեր բանակի տարբեր զինամիջոցները։ Իդեպ, արդեն թողարկվել է նաև Հայաստանի Վարչախյան կախության 20-ամյակներին, սահմանադրության ընդունման 15-ամյակին և այլ հովելյանների նվիրված նամականիշեր։ Այսօրվա նամականիշները նվիրված մեր փառապանց բանակի 20-ամյակին, կարծում եմ, որ ունեն իսկապես քաղաքական մեծ նշանակություն, որտեղ միլիոնավոր մարդիկ ամբողջ աշխարհում կհաղորդակցվեն այս նամականիշի հետ, հավակնոտները կունենան այս նամականիշներն իրենց հավաքածուներում և մեր բանակի վերաբերյալ տեղեկատվությունը նաև նույնպես կհաղորդակցվի այս նամականիշների միջոցով։ Հայկական բանակի կազմավորման 20-ամյակի կապակցությամբ արգևատրվել են Հայաստանաբնակ եզդիները, որոնց ավանդը փոքր չի եղել նաև Արցախյան գոյամարտում։ Ազգությամբ եզդի շուրջ 500 երիտասարդներ կամավորագրվեցին Հայաստանի ու Արցախի սահմանների պաշտպանությանը, նրանցից 30-ը տուն չվերադարձավ։ Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի հրամանով 10 ազատամարտիկներ պարգևատրվել են Հայաստանի զինված ուժերի կազմավորման բանակի 20-ամյակի հուշամեդալով, նրանցից 2-ը նաև մարտական խաչով։ Geopro Mining ընկերությունը Արարատի մարզպետարանը և սոցիալական ներդրումների հիմնադրամը համագործակցության համաձայնագիր են ստորագրել, այն թաբում մանկապարտեզի կառուցման բարեգործական ծրագրի համաֆինանսավորման վերաբերյալ։ Նոր մանկապարտեզի կառուցման նախաձեռնությունը Հանրապետության նախագահինն է, մանկապարտեզի կառուցման համար նախատեսվում է 300 միլիոն դրամի ներդրում։ 80 միլիոն դրամը կառավարությունը հատկացրել է պետբյուջեից, 90 միլիոնը կտրամադրի Geopro Mining-ը, իսկ 130 միլիոնը կհատկացնի սոցիալական ներդրումների հիմնադրամը։ Նախատեսվում է, որ մանկապարտեզի կառուցումը կավարտվի 2012-ի վերջին։ Արարատի մարզպետը վստահեցրել է, որ ընկերությունը քաղաքին ու մարզին օգտվում է լուծել ենթակառուցվածքների հետ կապված հրատապ խնդիրները, ինչպես նաև աջակցում է մշակույթի և սպորտի զարգացմանը։ Մեր երկրում ծնված յուրաքանչյուր երրորդ և հաջորդ երեխայի համար անցած տարի 6238 ընտանիքի տրվել է 430,000-ական դրամ, իսկ առաջին և երկրորդ երեխայի համար 32486 ընտանիքի տրվել է 50,000-ական դրամ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը հավաստիացրել է, որ նախատեսված գումարները տրվում են ժամանակին և առանց հուշացումների։ Հայաստանում ծնունդների խթանման նպատակով իրականացվող այս ծրագրի շրջանակում 2007-ին յուրաքանչյուր երրորդ և հաջորդ ծնված երեխաների համար հատկացվել է 200,000 դրամ, 2008 թվականին 300,000 դրամ, իսկ 2009-ից վճարվում է 430,000 դրամ։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության աշխատակիցներն այսօր կաշարք վերցնելու պահին ձերբակալել են Գորիսի քրեակատարողական հիմնարկի տնօրենի տեղակալ Նարեկ Հարությունյանին։ Ոստիկանները նրան բերման են ենթարկել այն պահին, երբ Հարությունյանը դատապարտյալներից մեկի հորից $4,000 կաշարք է վերցրել վերջինիս հիվանդանոց տեղափոխելու համար։ Նախագծերի կառավարման հայկական ասոցիացիան և Վասել ՄՏՍ-ն այսօր ներկայացրել են նոր ձեռնարկ նախագծերի կառավարման ուղեցույցը։ Այն կարող է դառնալ դասագիրք ոչ միայն ուսանողների, այլև գործարար ոլորտի կառավարիչների համար։ 430 H պարզ հայերենով աշխարհի մարտահրավերների նորարարական լուծումներով դիմակայելու համար։ Նախագծերի կառավարման հայկական ասոցիացիա Վասել ՄՏՍ համագործակցությունը սկսվել է նախորդ տարվանից ծրագրերի կառավարման կրթական ծրագրի շրջանակում։ Հանրապետության մի շարք բուերում կազմակերպված դասընթացների մասնակիցներն այսօր հավաստագրեր են ստացել։ Կրթական ծրագիրն ավարտված է, բազային ուղեցույցը տպագրված։ Նախաձեռնողները հույս ունեն, որ նոր գիտելիքները հաջողագործ սկսելու հնարավորություն կստեղծեն։ Եթե մենք խոսում ենք ավելի արդյունավետ դնդեսական գործունեություններ, անպայման այսպիսի դասընթացը պետք է փոխանցվի ուսանողներին, որոնք հանդիսանալու են մեր ԱԲԿ ընկերությունների ղեկավարները, մեր ԱԲԿ ընկերությունների մենեջերները, ինչպես մենք ասում ենք։
Այսօր Տերյանի ծննդյան օրը դարձյալ մարդաշատ էր մեր մեծերի պանթեոնը։ Բանաստեղծի շիրի մոտ էին հավաքվել Տերյան մշակութային միության անդամները, Տերյանապաշտ դպրոցականներ ու մտավորականներ։ Գրեթե 100 տարի անցել այն օրից, երբ 1914 թվականին Վահան Տերյանը հանդես եկավ հայ գրականության վաղվա օրը ծրագրային իր զեկույցով, որը սակայն առ այսօր չի կորցրել իր արդիականությունն ու հնչեղությունը։ Աշնան մեծ պոետը ոչ միայն հանճարեղ քնարերկու էր, այլև ազգային գրականության մեծ գիտակ ու տեսաբան։ Բացի մեծարժեք գրական ժառանգությունից, Տերյանի ստեղծագործություններն այսօր ամբողջացնում է տասնյակ տեսական հոդվածներով, հրաշալի թարգմանություններով ու այժմ արդեն նաև գրական արժեք ունեցող նամակներով։ Մենք էս խառը քաոսային ժամանակներում Տերյանին պիտի գնահատենք իբրև այն մեծություններից մեկը, որ մեր ժողովրդի հետ ամեն օր պայքարում է այն բարիկադներում, որը մենք մղում ենք։ Դա ազգային արժանապատվության զգացումն է, ազգային հպարտության զգացումն է, եւ այդ զգացումը իրոք մեզ ներարկել է Տերյանը, Թումանյանը, Իսահակյանը, Չարենցը, մեր ամբողջ դասական գրականությունը, իսկ այդ ցանկում Տերյանը առաջամարտիկներից է։ Եվ վերջում, Ինդոնեզիայի իշխանությունը տղամարդ պաշտոնյաների աշխատավարձը փրկելու հետաքրքիր ձև է գտել։ Այսուհետև նրանց աշխատավարձը փոխանցվելու է նրանց կանանց բանկային հաշվի վրա, որպեսի կանխվի պաշտոնյաների արտաամուսնական կապը։ Կանայք են բողոքել, թե ամուսինները թաքցնում են ամբողջ աշխատավարձը և շատ չնչին գումար են ցույց տալիս։ Ինչն էլ կասկած է առաջացրել, որ ամուսինները սիրուհիներ ունեն։ Օրենքը բնականաբար չի տարածվում կին ամուսնացած աշխատակիցների վրա։ Այսքանն էինք նախատեսել, մեր լրազամբյուղը սպառվեց, տաղավարում աշխատեց Աբրահամ Գասպարյանը, մնացեք բարյավ։